Բարի օր բոլորին սիրելիներս, դուք իմալի, քում եք եւ միասին սկսում ենք նոր վլոգ, ասեմ, որ այսօր մեզ շատ լեցուն, օր է սպասվում, լիքը աշխատանքներ ունենք, թե խոհանոցում եւ թե տան մաքրության հարցերում եւ դուք ինձ հետ եք լինելու ամբողջ օրվա ընթացքում, առավոտյան արթնացել եմ եւ պատրաստել եմ այսպիսի անուշաբույր, համեղ բիսկվիտ, ասեմ, թե ինչում է կայան նրա յուրահատկությունը, բիսկվիտը պատրաստել եմ ոչ թե սովորական մածունով, այլ հենց վանիլի համ ունեցող մածունով, ուղղակի անզուգական է ստացվել սիրելիներս, վանիլի բույրը ամբողջ տնով մեկ տարածվել է եւ այս անգամ, քանի որ Մանեն չի սիրում շոկոլադե ծածկույթով, բիսկվիտը պատրաստեցի այսպես, ուղղակի շաքարի փոշիով, հիմա նայեք ներսում ինչ է կատարվում, ուղղակի անմահություն էր, այնքան փափուկ էր ստացվել, ուղղակի չեք պատկերացնի, տեսեք սիրելիներս, շատ հավանեցին երեխաները։ Հիմա եկել ենք սիրելիներս մեր տան, ինչպես մենք ասում ենք կապուցինյակը, սա օգտագործում ենք, երբ տանը հյուրեր ունենք, եւ քանի որ հիմա չունենք հյուրեր, դարձրել ենք երեխաների համար խաղասենյակ։ Խնդրում եմ, տեսեք, ընդհանրապես 3 դասավորած իմ սենյակը, ինչի վերածվել այսօր, այստեղ արդեն տեղ են գտել փուչիկները, որ մնացել էին ծննդյան տոնից հետո, ինձ խանգարում է այնտեղ շինարարության ձայները, հուսով եմ, որ ձայնս լսվում է, ու այսպես որպես ինձ մոտիվացիա, որ երեքվա աշխատանքը այսօր նորից պետք է կրկնեմ, որոշեցի ձեզ համար էլ նկարել ու միասին կարգի բերենք այս սենյակը եւ կտեսնենք, թե առաջ հետո ինչ տեսք ստացավ, եւ իհարկե գիտեմ, որ վաղը նույնն է լինելու, բայց ինչ արած, դասավորենք, հավաքենք այս խաղը, ինքը շատ է սիրում տղաս կգա կխաղա, համ էլ ձեզ ընթացքում ցույց կտամ, թե ինչքան մեծ հավաքածու ունի ինքը մեքենաների, իհարկե ցույց կտամ նաև, թե որոնք է սիրում, մի հատ տեսեք, ստեղ ինչ կատարվում է, լի խնդրում եմ։ Ու իրանք սրանցով խաղացել են, այնպես չի, որ հատուկ քանդել են, ուղղակի խաղացել են։ Այս մահճակալի իդեպ ասեմ, որ բավականին բարձր էր, հիմա իջեցրել ենք մի փոքր, քանի որ մեկ-մեկ այսպես որոշում են պարկել էստեղ, հանգստանալ, հետո նորից խաղալ, դրա համար մի քիչ իջեցրել ենք, որպեսզի հարմար լինի, հիմա մի հատ էստեղ տեսեք ինչ է կատարվում, 4 լավաշ են բերել, խաղացել են, կերել են, ու այս գորգա ամբողջովին լավաշ է, ու ասեմ, որ ինքը շատ վատ գորգա ու շատ վատ է մաքրվում, հիմա ես ձերքի փոքրիկ խոզանակով պետք է այս ամբողջ գորգը մաքրեմ, որ այս 4 լավաշի հետքերից ազատվենք, մի խոսքով հիմա այս ամեն ինչը պետք է այստեղից հավաքենք, հատակը մաքրենք, ավլենք, նոր բերենք, տեղավորենք այս խաղալիքները, քանի դպրոցում են, մենք այդ ամեն ինչը իրար հետ կանենք սիրելիներս, որ գան համկուրախանան, որ ամբողջությամբ դասավորված, օրինակի աղջիկ այսպես հենց դռնից ներս ամտնում, «Վայ, մամ, ես ինձ սիրում ես դասավորել», ու մինչև դպրոց գնալը ունի ընդամենը 1 ժամ ամբողջությամբ քանդելու համար։ Այս հատվածում արդեն պահեստային հատվածը, ջրի մեր ավելնորդ պաշարն է, այստեղից ենք վերցուն տանում, եւ իմ փոքրիկ կարետոնը, տեսեք, ինքը նաեւ շատ է սիրում իր մեքենաները ուղակի լցնել սովորական տոպրակի մեջ, ու այսպես տան բոլոր հատվածներում կարող եք հանդիպել այսպես տոպրակով լի մեքենաների, չգիտեմ, քանդել է խաղը, մի խոսքով գնացինք, հավաքենք այս ամեն ինչը, հիմա առաջին հերթին պետք է այս ամեն ինչը դուրս բերեմ, դուրս սենյակից, որպեսի հատակը մաքրեմ, գորգը մաքրեմ, հետո նոր անցնենք գործի, տեսեք ինչ է կատարվում։ Ասեմ, որ պատուհանը, քանի որ հիմա տանը մենակ եմ, դրա համար է մի փոքր բաց, բայց երբ տանը երեխաները լինում են, ես ամբողջությամբ փակում եմ ինչի համար, քանի որ այստեղ շատ մոտ է տարածությունը, ու իրանք եթե բարձրանում են ուղղակի մահճակալի վրա, վախը ահավոր է, երբ կարող են ուղղակի դուրս ընկնել, քանի որ շատ են սիրում նայել պատուհանից, հատկապես այս մեքենայի ձայներից հետո արգիստիկը իրեն հետաքրքրում է, տեսնի ինչ հա կատարվում էլի դրսում, որ այս ձայներն ա գալիս, դրա համար այսպես ամբողջությամբ փակում եմ, ու այստեղ առավոտից երեկո լույս ենք վառում, որպեսզի լուսավոր լինի։ Thank you.
արդեն ավելի հեշտ լինի ետ բերել եւ դասավորել սենյակում հեռացնում եմ նաեւ գորգը որոշում եմ այստեղ մաքրել բայց հետո հասկանում եմ որ այստեղ տարածքը շատ փոքր է եւ չեմ կարողանալ լավ խոզանակել տանում եմ ավելի լայն տարածք լավ խոզանակում եմ որպեսզի կարողանամ ետ վերադարձնել այն եւ չլինի նրա վրա ոչ մի փոշու հատիկ սիրելիներս մի փոքր այստեղ հավաքենք որպեսզի կարողանանք ավելի մանրակրկիտ մաքրության անցնել այնտեղ որտեղ չեմ կարող մաքրել ոչ մի տեխնիկայի օգնությամբ պետք է այսպես ձերքերով խոնավ շորի օգնությամբ մաքրեմ, քանի որ երեխաները նստում են հատակին, խաղում են, հետևաբար դիպչում են նաև այս հատվածներին, պետք է իդեալական մաքուր լինի այս հատվածները, այսպես խոնավ շորով մանրակրկիտ մաքրում եմ, հետո արդեն պետք է անցնենք կահույքի հատվածը մաքրելուն. Իհարկե դա խոնավ շորով չեմ մաքրի, կմաքրեմ հատուկ կահույքի համար նախատեսված փոքրիկ խոնավ անձեռոցիկով, որը նախ շատ լավ բույր է տալիս կահույքին, երկրորդ շատ լավ մաքրում է եւ փայլացնում է սիրելիներս, այսպես արագ-արագ սա էլ կմաքրեմ ու արդեն կանցնենք հատակի մարակրկիտ մաքրմանը, ես այդ գործողությունը կկատարեմ 3-4 անգամ, այս պահին լավ չեմ հիշում, բայց իհարկե ձեզ ցույց չեմ տա այդքանը, որպեսզի ձանձրալի չլինի, այն մաքրելու եմ սկզբում տարբեր նյութերով, իհարկե հետո մաքրում եմ նաև մաքուր տաք ջրով, որպեսզի այնտեղից հեռացնենք բոլոր այն քիմիական տարերը, որոնք պարունակում են նյութերի մեջ, սիրելիներս, քանի որ երեխաները նստելու են հատակին եւ խաղալու են, ուզում եմ որ լինի իդեալական մաքուր ու հետո արդեն կարող եմ վստահ հանգիստ վերադարձնել նաև գորգու ու արդեն սկսել ետ վերադարձնել այն բոլոր խաղալիքները, որոնք տարել եմ, փորձեմ այնպես դասավորել, որպիսի կարողանա շատ արագ եւ հեշտ գտնել այն բոլոր խաղալիքները, որոնք որ կցանկանան այդ պահին վերցնել եւ խաղալ սիրելիները, շարունակենք մեր աշխատանքը։ Որոշեցի մաքրել, բայց հասկացա, որ սարսափելի կեղտոտ է եւ մաքրելով հարցը չենք լուծի, քանի որ այս կապույտ կավիճը անտանելի է ուղղակի ու այսպես որտեղ կպնում այդ գույնը, մաքրել չի լինում, անգամ պատերի ներքի վրայից այդ գույնը դուրս չի գալի, դա համար որոշեցի սա լվանալ ուղղակի ու կթողնեմ դրսում մի քանի րոպե, հուսով եմ, որ արա կչորանա, լվանամ ու նոր ետ բերեմ։ Արդեն քիչ-քիչ մոտենում ենք ավարտին, փորձեցի հավաքելիս հնարավորինս չափ համակարգել խաղալիքները, որպեսզի ետ բերելիս արդեն պարզ լինի, թե որը որտեղ պետք է դնեմ սիրելիներս, այս փոքրիկ մեքենաներն եմ արդեն դասավորում, իհարկե արգիշտին սիրում է, որ ես այն գույներով դասավորեմ, անգամ նույն մագնիշները սիրում է, որ իրար կողք դրված լինեն, բայց քանի որ ես այդքան ժամանակ չունեմ, հիմա արագ-արագ այսպես կդասավորեմ, ասեմ, որ ինքը հիմնականում խաղում է հենց այս փոքրիկ մեքենաներով, իսկ մեծ մեքենաները
գինաներ ունենալ շատ է սիրում, բայց դրանցով շատ քիչ է խաղում, սովորաբար սիրում է, որ դրանք միշտ այսպես գեղեցիկ շարված լինեն եւ նա տեսնի, որ բոլորը առկա են, իրար կողք շարված են։ Հիմա կտեսնեք, որ Մանեի խաղալիքներից այստեղ շատ քիչ ես կբերեմ եւ կդասավորեմ, քանի որ նա ընդհանրապես չի սիրում, որ իր խաղալիքները վերցնում ենք այնտեղից, որտեղ որ նա է դրել։ Ասենք տիկնիկները նա մինչ դպրոց գնալը քնացնում է, ասում է, ես իմ բալիկներից կքնացնեմ, նոր հանգիստ կգնամ դպրոց, եւ ես չեմ կարող դրանց տեղափոխել, իսկ մյուս խաղալիքները ամեն մեկը ունեն իրենց տեղերը, որը որ չի սիրում տեղափոխենք սիրելիներից, դա համար այստեղ շատ քիչ խաղալիքներ Մանեի խաղալիքներից կտեսնեք, հիմնականում միայն գրատախտակը, քանի որ չափերով մեծ է եւ չի տեղափոխել, արդեն այսպիսի կանոններ անվտանգության դասավորենք եւ ավարտենք, տեսնում եք ինչքան բնականին նման են, անգամ լույսերն է փոխվում, այս նույն կերպով կա նաեւ տեսախցիկը, որը նկարահանելու ձայն է անգամ հանում, ուղղակի չգտա թե որտեղ եմ դրել, եւ վերջ։ Այ եւ վերջ, նկարահանելը եղավ ինձ համար մոտիվացիա, որպեսզի այս գործողությունը կատարեմ շատ ավելի արագ եւ սիրով, քանի որ ձեզ հետ եմ կիսվում այդ կադրերով։ Գնացինք այսքանը, այսօրվա համար բավական է խաղալիքներից զբաղվել, ու անպայման հիմա լավ ֆոտոյի մաները, որպեսզի դնեմ առաջ եւ հետո նկարը, ցավոք սրտի հարկավոր կլինի նաեւ դնել եւս 2 ժամ հետո նկարը, ես խոստանում եմ, որ տեսանյութի վերջում դա էլ եմ դնելու, ես որոշել եմ երեկոյան նորից լուսանկարել, թե ինչ է կատարվում այստեղ, տեսեք։ Փուչիկները չեմ հավաքել, քանի որ Մանեն շատ է սիրում փուչիկները, ինքը խաղալու է դրանցով, չեմ վերցնում, որպեսի այսպես ասած մեր մեջ կռիվ չլինի այսօր։ Ահա եւ տեսեք, սիրելի սասենյակի նախնական տեսքը, իսկ սա արդեն դասավորված, մաքրված եւ համակարգված տեսք, հուսամ որ նրանց դուր կգա, հիմա արդեն շտապեմ նրանց դպրոցից վերցնեմ, որպեսի հանկարծ չուշանամ, բացեցի։ Դեպ ասեմ, որ ի վերջո հասել է մեր պատվերը եւ արգիշտին այսուհետ կարող է կրել իր սպորտային համազգեստը, ամեն դասարան ունենում է իր մարմնամարզության օրը, շաբաթական 1 անգամ, որի ժամանակ կրում են այս սպորտային համազգեստը սիրելիներս, այն կրում են նաեւ էքսկուրսիաների ժամանակ, նաեւ որոշ տոների ժամանակ, ամեն դպրոց ունի իր այսպես հատուկ սպորտային համազգեստը։ Եվ ահա ինչպես տեսնում եք, մենք տանն ենք եւ առաջին բանը, ինչը որ հետաքրքրեց սենյակում արգիշտին, դա շտատիվն էր, որը ես շտապելու պատճառով մոռացել էի վերցնել, այստեղին զգուշացնում եմ, որ ես սխալ եմ դասավորել իր մեքենաները եւ չեմ դասավորել ըստ գույների հերթականությամբ, ես ասացի, որ մենք միասին կուղենք, ես շտապում էի, չհասցրեցի այդպես դասավորել, եւ Մանեն նկատեց իր գրատախտակի մաքրությունը եւ շտապեց գտնել կավիճները, որպեսզի անցնի գործի։ Եվ արդեն մոտենում է երեկոն, պետք է ընթրիկ պատրաստել, ես այսօր որոշել եմ պատրաստել աջարական խաչապուրիներ, եւ այդպես արագ-արագ հունցում եմ խմորը, սիրելիներս, իհարկե, եթե խմոր եմ անելու, նաեւ կպատրաստեմ հոտդոգներ, եւ ընթացքում արդեն կմտածեմ, թե այլ ինչ կարելի է պատրաստել այս խմորից, որպիսի հետաքրքրի երեխաներին։ Ասեմ, որ խմորը մանրամասն բաղադրությունը չեմ ներկայացնի, քանի որ այն առկա է արդեն իմ տեսանյութերից մի քանիսում, այսպես արագ հունցում եմ, քանի որ դրոժով խմորը շատ երկար հունցել հարկավոր չէ, դնում եմ ափսեի մեջ, վրան մի փոքր բուսայուղ եմ անում, փակում եմ պոլիեթիլենային տոպրակով եւ ուղարկում եմ հասունանալու սիրելիներս։ Իսկ այդ ընթացքում մենք էլի գործողություններ ունենք, չենք սпасելու, արագ-արագ կպատրաստենք բոլոր բաղադրիչները։ Քանի որ աջարական ենք պատրաստում, մեզ առատ պանիրի հարկավոր միջուկի համար, այստեղ կօգտագործեմ 3 պանիրի տեսակ սիրելիներս, հիմա լավ կտրորենք իմ ամենասիրելի Aldi-ի պանիրը, որը եւ շատ լավ հալվում է եւ լավ աղի է սիրելիներս, իդեալական է աջարականի համար, 1 սպիտակուց եմ ավելացնում, որպեսզի ավելի հեշտ լինի նրան խառնել մյուս պանիրի տեսակների հետ, իսկ դեղնուցը արդեն կօգտագործենք մեր աջարականի վրա քսելու համար, այստեղ մոցարելա եմ ավելացնում,
ճանաչում կավելացնեմ նաև գաուդա կամ գոուդա տեսակի պանիր, դա նույնն է ուղղակի տարբեր լեզուներում, հնչում է տարբեր կերպ, ուղղակի ուզում եմ անպայման նշել, որպիսի բոլորի համար պարզ լինի սիրելիներս, լավ խառնելուց հետո ավելացնելու եմ առանց յուղանության կաթնաշոր, իհարկե ամբողջը չեմ ավելացնի, մի փոքր հատված կավելացնեմ, այն ավելի լավն է դարձնում միջուկը եւ շատ ավելի թեթև սիրելիներս, հետո քանի որ կաթնաշորը լրիվ անհամ է, վրան մի փոքր աղ կավելացնեմ, իհարկե կհամեմ նաև մի փոքր սև պղպեղով, լավ կխառնեմ եւ արդեն կգնամ խմորիս ետևից։ Ահա եւ վերջ, տեսնում եք խմորս եւս հասունացել է, ընդամենը 1 ժամում, այ այս խմորն եմ ստացել, շատ լավն է ստացվում այս խմորը, ասեմ որ չեք դժգոհի, եթե պատրաստեք, ամեն ինչ կարող եք այդ խմորից պատրաստել սիրելիներս։ Հիմա իմ նախընտրած ձևով բացում եմ աջարական խաչապուրիները, այսօր որոշել եմ պատրաստել բաստուրմայով աջարականներ, իհարկե ինձ համար կպատրաստեմ ավելի պիցայի նման, քանի որ ես չեմ սիրում սովորական դասական աջարականը, երեխաների համար էլ կպատրաստեմ կլոր աջարականներ, ինչպես որ միշտ եմ անում, քանի որ նրանց այդպես ավելի հետաքրքիր է սիրելիներս, այսպես կողքերի վրա անում եմ պանիրը, որպեսզի դրանք դատարկ չլինեն, իսկ մեջտեղում արդեն կանեմ ավելի լավ հալվող մոցարելա աղի պանիրը սիրելիներս եւ քերած վիճակով եւ այսպես կկտրատեմ իմ ամենասիրելի մոցարելան, որը ձեզ արդեն մեկ անգամ ցույց եմ տվել սիրելիներս, այս գործողությունները վերջացնենք ու շարունակենք։ Ինչպես արդեն տեսակ, աջարականներից մեկը ես պատրաստեցի խոզապուխտով եւ մի քանի այսպես կտոր կծու պղպեղով, իսկ հիմա արդեն անցնում եմ փոքրիկ պիցայի պատրաստմանը, քանի որ խմորը շատ էի պատրաստել, որոշեցի այսպիսի մի փոքրիկ պիցայ պատրաստել երեխաներին ուրախացնեմ, հաստատ նրանց դուր կգա, վրան ավելացնում եմ խոզապուխտ, նրբերշիկ, կավելացնեմ նաեւ բանջարեղեններից կարմիր պղպեղ, որը մանեին ուղղակի շատ է դուր գալիս, և լոլիկ մի քանի կտոր սիրելիներս, և իհարկե պանիր վերջնական տեսքի կբերենք և կուղարկենք ջեռոց, քանի որ խոստացել եմ նաև հոտդոգներ պատրաստել, այսպես մի քանի փոքրիկ գնդերի եմ բաժանել խմորի մնացած հատվածը, արագ-արագ այսպես հոտդոգներ եմ պատրաստում, և արդեն տեսնում ենք արդյունքները, քանի որ ընթացքում արդեն ջեռոցը տաք է և թխվում են այն ամենը, ինչը ես պատրաստում եմ, արդեն կոտրեցի ձու եւ մի քանի րոպե անց, ահա եւ մեր աջարականները, ասեք որ շքեղ են ստացվել, հիմա կտեսնեք թե ոնց է պանիրը այսպես հալվել ու ինչ փափուկ լավ խմոր է ստացվում, ընդհանրապես չի չորանում սիրելիներս, անգամ եթե 1 օր այսպես մնա խմորը փափուկ է լինելու, տեսեք ինչքան լավ է հալվել պանիրը, վստահեցնում եմ որ շատ-շատ համեղ է, նաեւ կարող եք վստահաբար փորձել։ Եվ ահա մեր ընթիքը պատրաստ է, մենք արդեն կարող ենք գնալ եւ սկսել ընտրել սիրելիներս, ընթացքում արդեն պատրաստվեց մեր գեղեցիկ փոքրիկ մինի պիցան, որը եւս շատ համեղ էր ստացվել, ասեք որ տեսքը եւս շատախորժելի է, եւ հոտդոգները շուտով պատրաստ կլինեն, իսկ այդ ընթացքում ուզում եմ ձեզ ասել, որ շատ շնորհակալ եմ, որ ձեր թանկագին ժամանակից տրամադրեցիք եւ դիտեցիք իմ վլոգը մինչեւ վերջ, սիրում եմ բոլորիդ եւ բոլորիդ մաղթում եմ խաղաղ եւ հաճելի օրվա շարունակություն, մնացեք բարյավ սիրելիներս, ցտեսություն։
Եվ տեսեք, մոռացել էի այս կադրերի մասին ավարտում էի վլոգը առանց այս կադրերի։ Սա նույն սենյակն է, արդեն առավոտյան, երբ ես երեխաներին տարա դպրոց, սենյակը էլի այս տեսքը ուներ սիրելիներս, հետևաբար ստացվում է ես նույն գործողությունը պետք է կատարեմ ամեն օր, եթե ուզում եմ ունենալ մաքուր, դասավորված և կոկիկ երեխաների խաղասենյակ։